նա վարչապետ չի, ցախվել է, եւ նա ինչպես կարող է այսօր խոսել մեր տնտեսությունից, երբ նա մեր երկիրը բերեց կործանման եզրին. Արդյոք համաձայն եք վարչապետի այն հայտարարությանը, որ Հայաստանի տնտեսությունը բում է ապրում? Ես շատ ուշադիր չեմ եղել, բայց կարծում եմ մասնակի բում կա այնուամենայնիվ, որովհետև տարբեր վայրերում արդյունաբերության առաջընթացը բավական լավ է, իսկ ընդհանրապես ամբողջ տնտեսության խնդիրները չգիտեմ։ Իսկ առհասարակ ինչպես եք գնահատում նրանց կառավարումը? Ինչը? Կառավարումը։ Ո՞ն կառավարումը։ Իշխանության դժվարանում եմ ասել, գիտեք ինչի, որովհետև այդ պրոցեսի հետ մեր անելիքն էլ շատ կարևոր է, մենք մի քիչ անտարբեր ենք, շատ անտարբեր ենք մեր երկրի, մեր ժողովրդի, մեր աշխատանքի նկատմամբ, եւ աշխատանքի աշխատավայրերի ստեղծումը ինչպես հարկն է, իմ կարծիքով չի իրականացվում, եւ այդ բոլոր հարցերը չի, որ պետք է անի հենց ամենավերևի իշխանությունը, մերոնք մի քիչ անտարբեր են, երևի հոգնել են, երևի հիասթափվել են պատերազմից, բայց եւ այնպես շատ բաներ կա, որ կարելի է սթափ անել իմ կարծիքով։ Ես չի ասա, լավ չի, չնոսոս չէ, չեմ տեսնում բումը ընդհանրը։ Իսկ ինչպես են նրանք կառավարում, կարողանում են թե ոչ? Կասեի ոչ։ Ոչ, որովհետև տեսնում ենք, որ ժողովուրդը շատ վատ է ապրում, իրականությանը չի համապատասխանում, այսինքն տեսնում ենք ժողովուրդը շատ վատ է ապրում, բայց հայտարարությունը լրիվ հակառակն է, որ բում է ապրում, բայց ժողովուրդը մեր երկիրը չի տեսնում այդ ամեն ինչը։ Տնտեսությունը, որ այստեղ մեր երկրի բում են ասում, բայց կարծես դա միայն խոսքեր իրենց համար է, եւ խոսքեր, միայն խոսքեր, իսկ ապացույցը, իրականությունը, իրողությունը ժողովուրդը չի տեսնում, իսկ թող գան տեսնեն, թե ինչպիսի ընտանիքներ են ապրում, բազմազավակ, ասում են երեխաներ ունեցեք, բայց այդ մարդիկ չեն կարողան իրանց երեխաներ երեխաներին պահել են պետք, բայց այդ կանայք ամուսիները չեն կարողանում պահեն, բայց իրականության այդ հեռուստացույցով, տարբեր տեղակատվական դաշտերով հայտարարվում է, որ տնտեսությունը բումը ապրում եւ 23 թվականին ավելի շատ կլինի, բայց կարծում եմ 23 թվականին ավելի շատ գործազրկություն կլինի, ոչ թե բում կլինի։ Կերևա, բան չունեմ ասելու, բայց արդեն երևում են, որ ոչ մի բում էլ չկա, պարզապես դա պղպջակներ են, բանի փուչիկ պղպջակներ են, որ ասում է օճառա պղպջակներ են, ես տենց եմ տեսնում։ Համաձայն եք վարչապետի այն պնդմանը, որ Հայաստանի տնտեսությունը բում է ապրում, երեկ էր հայտարարել։ Ինչ է ապրում? Բում։ Բում է հատ ուրիշ, այսինքն ծաղկունք է ապրում, դե ուրեմն եթե դուք դեմ եք տվել, ինչ որ ասեմ կլսեք, չէ, այդ նա վարչապետ չի, ծախվել է, եվ նա ինչպես կարող է այսօր խոսել մեր տնտեսությունից, երբ նա մեր երկիրը բերեց կործանման եզրին, նրա անունը չտաք իմ մոտ, ես ալերգիա եմ, ես 80-ից մարդ եմ, ես գնդաբեր եմ, թոշակառու եմ, Արցախի առաջի պատերազմին հասել եմ ինչև վերջ, բայց այսօր ես լաց եմ լում այդ հարցով, թո վարչապետ ինչ որ ասում է իր համար ասի, ժողովրդին այսօր ինչքան որ ցավ հոգս է պատճառել, թող այլևս չպատճառի։